Հայաստանի Հանրապետության վարչապետը ֆինանսական շուկայում իրավիճակի կապակցությամբ հայտարարությամբ է հանդես եկել, որը ներկայացնում ենք ստորև։ Ֆինանսական շուկայի ներկա զարգացումները հիմնականում պայմանավորված են գլոբալ և տարածաշրջանային զարգացումներով, որոնք զերծ չեն ակնհայտ սպեկուլյատիվ տարերից։ Գլոբալ միտումների նման տարերային զարգացումների պարագայում Հայաստանի Հանրապետության կառավարությունը շարունակում է հավատարիմ մնալ լողացող փողարշեքի որդեգրված քաղաքականությանը, ինչն անհրաժեշտ է տնտեսությունը երկարաժամկետ անկայունությունից զերծ պահելու համար։ Կառավարությունն աջակցում է ֆինանսական համակարգի կայունությանն ուղղված կենտրոնական բանկի ջանքերին և ձեռնարկում է բոլոր միջոցառումները ֆինանսական համակարգի բնականոն գործունեությունն ապահովելու, Հայաստանի Հանրապետության տնտեսվարողների և քաղաքացիների իրավունքներն ու շահերը պաշտպանելու համար։ Բոլոր ավանդատները պետք է վստահ լինեն, որ Հայաստանի Հանրապետություն ունի գործուն ավանդների երաշխավորման համակարգ, որ թե կառավարությունը, թե կենտրոնական բանկը անում են և կանեն ամեն ինչ քաղաքացիների ավանդների պաշտպանության համար։ Կառավարությունը մշտական կապի մեջ է նաև իր միջազգային գործընկերների հետ և վստահ է, որ համատեղ ջանքերով և սառը դատողությամբ մենք կարող ենք ապահովել կայունություն, թե ֆինանսական, թե ապրանքների շուկաներում, այդ թվում բացառելով սպառողական ապրանքների անհիմն թանկացումները։ Վարչապետի հայտարարությանը հաջորդեց կենտրոնական բանկի նախագահի ասուլիսը։ Հայաստանում դրամի իրական գինը հայտնի կլինի ազգային արժույթի գերարժե զրկման պատճառների վերացումից հետո։ Ներկայումս Հայաստանի Հանրապետության դրամը գերարժե զրկված է և սպեկուլացիոն ու անհարկի իրավիճակի վերացումից հետո Հայաստանի Հանրապետության դրամը զգալիորեն կարժևորվի։ Այս մասին հայտարարել է Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկի նախագահ Արթուր Ջավադյանը լրատվամիջոցների հետ հանդիպման ժամանակ, հաղորդում է Armen Press-ը։ Կենտրոնական բանկը բազմիցս նշել է և այս պահին էլ հայտարարում է, որ բանկային համակարգում ցարտաժ ժույթի խնդիր չկա։ Անհրաժեշտության դեպքում կենտրոնական բանկն ունի հնարավորություն տրամադրելու անհրաժեշտ ծավալի իրացվելիություն։ Նման խուճապային փոխարկումները պարզապես անիմաստ են։ Բանկային համակարգը կայուն է, նրանք վճարունակ են և կարող են սպասարկել քաղաքացիների ավանդներն ու հաշիվները, Armen Press-ի հաղորդմամբ հայտարարեց Ջավադյանը։ Գլխավոր դրամատան նախագահը վստահեցրեց, որ կենտրոնական բանկի գերնպատակը լինելու է գների կայունությունը և գնաճի զսպումը։ Կենտրոնական բանկը վստահ է, որ տիրապետում է գնաճի զսպման մեխանիզմներին, և մեր գերնպատակը մնում է գների կայունությունը։ Գների կարճաժամկետ կայունացման և դոլարիզացիայի մակարդակի կարգավորման համար կենտրոնական բանկն արդեն իսկ 2 շաբաթ առաջ բարձրացրեց լոմբարդային տոկոսադրույքը մինչև 21%, սա կարճաժամկետ բարձրացում է և տոկոսադրույքները հնարավոր է նաև արագ նվազեցնել։ Բոլոր հանգամանքները հաշվի առնելուց հետո կենտրոնական բանկը որոշում կկայացնի տոկոսադրույքի և գնաճի հավասարակշռման մասին, ասաց Արթուր Ջավադյանը։ Նա նշեց, որ իրավիճակից օգտվելով գուցե որոշ տնտեսվարողներ փորձեն արհեստականորեն բարձրացնել գները կամ փորձեն արտարժույթով գնանշումներ անել, որը օրենսդրական լուրջ խախտում է և պատժվելու է։ Կենտրոնական բանկի նախագահը հերթական անգամ հորդորեց մարդկանց զերծ մնալ անհարկի փոխարկումներից։ Պղտոր ջրում ձուկ որսալ փորձողները պատժվելու են, վստահեցրեց Ջավադյանը։ Նա հայտարարեց, որ հանդիպել է բոլոր բանկերի ղեկավարների հետ և զգուշացրել, որ կպատժվեն այն աշխատակիցները, ովքեր փորձել են խուսափել արտարժույթի փոխարկում կատարելուց։ Դանդի Precious Metals կապանընկերությունը տոնական նվերներ բաժանեց ոչ միայն իր աշխատակիցների երեխաներին, այլև կապանցի մի խումբ փոքրիկների ու դպրոցականների։ Ամեն տարեմուտի կապակցությամբ Դանդի կապանն այցելում և ուրախացնում է բոլոր այն երեխաներին, ովքեր այս կամ այն պատճառով հայտնվել են դժվարին կացության մեջ։ Երեքշաբթի երեկոյան ընկերության ղեկավարն ու մի խումբ աշխատակիցներ այցելեցին կապանի բժշկական կենտրոնի մանկական բաժանմունք, որտեղ մեծ թվով հիվանդ երեխաներ կային։ Հրաչ Ջաբրայանը զրուցեց այնտեղ գտնվող անգամ ամենափոքրիկի հետ, ով ընդամենը 2 ամսական և հանձնեց տոպրակները։ Այ, այսօր հայգերը շատ են ստեղ, այս էլ հայգի համար։ Բաժանմունքի վարիչ Լարիսա Ջահանգիրյանը նկատեց, որ Հրաչ Ջաբրայանը վերջին տարիների ընթացքում միշտ է եղել են ուշադրության կենտրոնում, եղել են և կոմբինատի կողմից ուշադրության կենտրոնում, միշտ երեխաների նախատոնական ամանորը շնորհավորել են իրենց տոպրակներով, իրենց ճիշտ է, երեխաների շատ մեծ ուրախություն է պարգևում, որտեվ դա ոչ թե այդպես մտածում են, որ ձմեր պապիկն ա ուղարկել իրենց, իրենք շատ ուրախանում են, ու մենք էլ գոհ ենք ամեն տարի այդպես ուշադրության կենտրոնում ենք, շնորհակալ ենք երեխաներին ուշադրության կենտրոնում միշտ պահելու համար։ Նվիրատու խումբն այնուհետև այցելեց երեխաների խնամքի և պաշտպանության գիշերօթիկ հաստատություն։ Անգախ բոլոր չարություններից, որ բոլորը դանում եք, և ես գիտեմ, որ դուք չարություններ անում եք, մեկա ես էլ անում եմ ձեր տարիքին, չնայած հիմա էլ անում եմ չարություններ, նորմալ է այդ մեկը։
Բայց որ բոլորդ ավելի ուշագրավ ձևով ձեր դասերին հետևեք, ձեր ուսուցիչ ուսուցչուհիներու խոսքերը մտիկնեք, լավ սովորեք ձեր դասերը, ձեր ընտանիքներում մեջ լավ պահեք դուք ձեզ, և երբեք չպիտի մոռանաք, որ հաց ուտելուց առաջ պիտի աղոթեք, հաց ուտելուց հետո շնորհակալություն պիտի հայտնեք Աստծո, գիրակի օրերը դիգնակ եկեղեցի և մոմվարեք, եղավ։ Այս բոլորը եթե խոստանում եք, ուրեմն նվերները բաժանում եմ, եթե չեք խոստանում, մեկ ավերսում եմ, գնում եմ։ Հիմա ինչ ենք, ո՞նց ենք համաձայնվում։ Իսկ արդեն այսօր Հրաչ Ջաբրայանի գլխավորած պատվիրակությունն այցելեց Կապանի համար 3 հատուկ դպրոց, այնուհետև հոգեբանական մանկավարժական կենտրոնի Կապանի մասնաճյուղ, նվերներ ստացան նշված կառույցների բոլոր երեխաները։ Սյունիքի մարզում 140 համայնքային գրադարաններից գործում է 107-ը, որոնցից միայն 50-ը գտնվում բարվոք վիճակում։ Այս տարի Սյունիքի մարզային գրադարանը իրականացրել է մարզի բոլոր գրադարանների հաշվառում և իրավիճակը ներկայացրել Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարությանը։ Ամենամեծ հաջողությունը, ամենամեծ աշխատանքը նաև առաջին հերթին մենք ազնվորել ենք բոլոր մարզի 140 համայնքային գրադարանները։ Դա ահռելի աշխատանք էր։ Մեծ դժվարությամբ մենք ավարտեցինք այդ գրադարանների, կարելի այսպես ասած, և նկարեցինք ամբողջ գրադարանի տեսքը, և իմացանք մարզում այդ 140 գրադարաններից քանիսն են աշխատում և քանիսն են փակ վիճակում։ Եվ պարզվեց հետևյալը, որ 140 գրադարաններից այսօրվա դրությամբ գործում է միայն 107 գրադարան, 107 գրադարան, և այդ 107 գրադարանն էլ կարելի ասել 50 գրադարան վերցնենք, այսպես ասած հաշված, որ իրոք աշխատում են, մնացած գրադարանները աշխատում են անունով, գյուղական, հատկապես գյուղական գրադարաներում ոչ մի նորմալ աշխատանք չի կատարվում։ Մենք մեծ մասամբ ուրեմն ցանկացանք իմանալ տվյալ գրադարանների պայմանները, նրանց ընդհանուր կենցաղային, գույքային, սարքավորումները, և տեսանք, որ շատ-շատ գրադարաներ բացարձակապես նույնիսկ գրականության պահպանման համար ոչ մի վիճակ չունեն։ Մարզում գրադարանների իրավիճակը բարելավելու նպատակով Հայաստան Հանրապետության Մշակույթի նախարարությունը այս տարի գույքով ու տեխնիկայով ապահովեց մարզի 2 համայնքային գրադարանի։ Ներկայացրեցինք 2 համայնքային գրադարաններ ներկայացրեցինք Կապան քաղաքի 1 գրադարան ներկայացրեցինք և Մեղրի կենտրոնական գրադարանը ներկայացրեցինք իրենց նկարներով, իրենց բոլոր անկետային տվյալներով։ Եվ ստացվեց այնպես, որ Մեղրի կենտրոնական գրադարանը այնքան ասենք գրավիչ էր վերանորոգված, որ այդ գրադարանը նախարարություն վերցեց իր տրամադրության տակ գույքով, սարքավորումներով ապահովելու համար։ 2014 թվականին Սյունիքի մարզային գրադարանը արձանագրել են նաև այլ հաջողություններ։ Արդեն նախապատրաստական աշխատանքներ են գնում Ալև ծրագրով։ Մոտ 1 ամիս առաջ 2 աշխատողներ մենք ուղարկել ենք ազգային գրադարան վերապատրաստման, Ալև ծրագրի նպատակը նա է, որ մենք իմանանք մեր հանրապետական մեծ գրադարաններում և մնացած մարզային գրադարաններում ինչպիսի գրադարանային հավաքածուներ կան։ Այսինքն, եթե Հովհաննես Թումանյանի գիրքը, ասենք 1 հեքիաթի գիրքը, ասենք Կիկոսի մահը, եթե մեր գրադարանում չկա, մենք կարող ենք փնտրել այդ գիրքը Լոռի մարզային գրադարանում, և մենք այդ ձևով կարող ենք սպասարկել մեր բնակիչին։ Դա մեծ աշխատանք է, և մեր 2 աշխատողները սկսել են այդ աշխատանքները, կատարում են, և իսկում է դա մեծ հաջողություն կլինի մեր բնակությանը բարձր մակարդակով սպասարկելու համար։ Այս տարի մարզային գրադարանը համալրվել է 1642 կտոր գրականությամբ, ինչպես նաև աճել է ընթերցողների քանակը։ Մեր ընթերցողները այսօրվա պահին շատացել են, բայց մի բան կարող եմ ասել, շատացել են ոչ թե միայն ասենք գրադարանային
հավաքած ունեն, ասենք, վերցրել պահարանից կարդացել, ոչ այդ դեպքում, մեզ համար ընթերցող նաև համարվում է այն, որ գալիս է և օգտվում է մեր համակարգիչներից։ Մենք գրադարանում ունենք երկու տեղեկատվական կենտրոններ, մեկը դա ամերիկյան անկյան տեղեկատվական կենտրոնն է, որը հագեցած է այսօրվա սարքավորումներով, այնտեղ անցեկացնում, ասենք, անգլերենի ուսուցումներ անվճար, կամավորների միջոցով ենք դա կատարում, և դպրոցահասակ երեխաների համար, և մեծահասակների համար, այնտեղ կազմակերպում ենք տարբեր տիպի ակումբների աշխատանքներ, որը շատ օգուտ է տալիս մեզ համար, ընթերցողներ ընդգրկելու համար։ Մարզային գրադարանը, որպես մարզային գրադարան, այս տարի ստացել է 1630 միավոր գիրք, այդ գրքերից 236-ը մենք գնել ենք նախարարության տրված ֆինանսական միջոցների հաշվին, իսկ մնացած գրականությունը ստացել ենք նվիրատություն։ Նվիրատություն ստացել ենք ամերիկյան դեսպանատնից, ազգային գրադարանից, մշակույթի նախարարությունից, սամանադրական դատարանից, անհատներից, և մենք մեր հերթին այդ գրքերը, որ ստանում ենք, բաշխում ենք մեր համանքային գրադարաներին։ 13 և 14 թվականների ընթացքում մեր գյուղական մարզային գրադարաներում, մարզի գյուղական գրադարաներին տվել ենք շուրջ 8000 միավոր գիրք։ Անցնող տարվա ընթացքում գրադարանի նախաձեռնությամբ անցկացվել է տարատեսակ միջոցառումներ, ինչը կշարունակվի նաև 2015 թվականին։ 2015 թվականի համար մենք ուրեմն նախապատրաստական ծրագիր ենք կազմել և բոլոր, ասենք, համայնքային գրադարաններին էլ տեղյակ պահել ցեղասպանության 100-ամյակի կապակցությամբ մենք մեծ ծրագիր ենք կազմել, հաղթանակի 70-ամյակին ենք նվիրված ծրագիր պատրաստել ուղարկել, մեծ և պարտավորվում են մեր բոլոր բաժինները, ունեն իրենց աշխատանքային միջոցառումների պլանները, պարտավորում ենք 15 թվականի ընթացքում հատկապես մեծ ուշադրություն դարձնել այդ երկու մեծ միջոցառումներին։ Սուսան Ամինասյանը նշեց նաև, որ ընթերցողների զրկողություններ չի եղել, փորձել են այնպես աշխատել, որպեսզի կարողանան գոհացնել բոլորին։ Կապանի քաղաքապետարանից խորհրդով տեղեկացնում են, որ դեկտեմբերի 15-ին հանկարծամահ է եղել քաղաքապետարանի մամուլի քարտուղար Գոհար Իսախանյանը։ Ծնվել է 1967 թվականի հունվարի 10-ին Երևանում, 1991 թվականին ավարտել է Երևանի Խաչատուր Աբովյանի անվան հայկական պետական համալսարանի պատմության և աշխարհագրության ֆակուլտետի պատմություն իրավունք բաժինը։ 1984-86 թվականներին աշխատել է Կապանի լուսատեխնիկական գործարանում որպես բանվորուհի։ 1991-94 թվականներին աշխատել է Քաջարանի համար 2, Կապանի համար 10 և 9 միջնակարգ դպրոցներում որպես պատմության ուսուցչուհի։ 1992-93 թվականներին աշխատել է Կապանի համար 10 միջնակարգ դպրոցում որպես փոխտնօրեն։ 1993-96 թվականներին աշխատել է Կապանի հեռուստատեսությունում խմբագիր։ 1995-96 թվականներին աշխատել է Կապանի բնակարանային վարչությունում որպես իրավախորհրդատու։ 1996 թվականին աշխատել է Սլացկ թերթում խմբագիր։ 2008 թվականի նոյեմբերից մինչև 2010 թվականի հուլիսն աշխատել է Շահերի պաշտպանության և աջակցության Սյունիքի կենտրոնում իրավաբանի օգնական։ 1996 թվականի օգոստոսից Արմենպրես ընկերությունում Սյունիքի մարզի սեփական թղթակից։ 2012 թվականի նոյեմբերից Կապան քաղաքային համայնքի ղեկավարի մամուլի քարտուղար։ Խոստով հեռուստաընկերությունը կիսում է գործընկերոջ կորստի ցավը և իր զորակցությունն է հայտնում Իսախանյանների ընտանիքին։